ովքեր գոնե 0.1%-ով կապ ունեն հոկտեմբերի 27-ի ոչռագործության հետ։ Եվ նրանք, ովքեր այս ամբիոնից փորձում են ոմանց անունները մաքրել, Մանավանդ, Զապարոժեցով և Բոբիկ պաշտոնի եկած և այսօր միլիարդատեր դարձած Մարթա 1-ի անունը։ Դավաճան են բոլոր նրանք, ովքեր 0.1%-ով կապ ունեն նոյեմբերի 9-ի գիշերը ազգային ժողովի նախագահի և վարչապետի նկատմամբ կազմակերպված մահափորձի հետ։ Եվ իհարկե, դավաճան են բոլոր այն պաշտպանության նախարարները, ում ուրոք, փողով կամ զամբգով մարդիկ ազատվել են բանակից, իսկ զուգահեռաբար սոցիալապես անապահով ընտանիքների զավակները գնացել են առաջնագիծ ծառայելու։ Եվ նաև Հայաստան Դաշինքի մի անդամ Վահե Հակոբյան անունով իմ անձի վերաբերյալ անձնական բնույթի շատ վատ արտահայտություններ է թույլ տվել, ինչ որ բացահայտ ստեր է տարածել, ես նախ ուզում եմ պաշտոնապես հայտարել, որ պարոն Հակոբյանը կամ 100%-անոց սուտ ասանը կամ այլ խնդիրներ կան, ես ի դեպ նշեմ, որ պատասխանատու եմ ցանկացած հնչեցրածս բառի համար։ Պարոն Հակոբյանը համարձակվել է խոսել իմ և իր կնոջ փոխհարաբերությունների մասին, մենք աշխատանքային փոխհարաբերություններ ենք ունեցել և ասել, որ ես վախենում եմ իր կնոջից և ինչ-որ անգամ արտասվել եմ, երբ որ նա իմ վրա բղավել է։ Ես կներեք, պարոն Հակոբյան, բայց ես խղճում եմ ձեզ, որովհետև դուք ձեր կնոջը փորձում եք քաղաքական պայքարի գործիք դարձնել, իմ բարոյականությունը և կրթությունը թույլ չի տալիս իջնել այդ մակարդակին և ավելին ասել, ես վստահեցնում եմ և ես կարծում եմ, որ դուք վստահ եք, որ ես ավելին կարող եմ ասել, պարզապես պարոն Օհանյան ձեզ մյուս գործընկերներին պետք է խնդրեմ, որ պարոն Հակոբյանին բացատրեք, որ չտա ինձ լեգիտիմ իրավունք անդրադառնալու այլ թեմաների, տեղափոխվելու այլ հարցություններ և առհասարակ կանանց ամուսիններին չխառնեն մեր քաղաքական խոսակցություններին, որովհետև դա առաջին հերթին չի բխում հենց Վահե Հակոբյանի, հա, շահերից, և ինչպես բազմիցս խորհուրդ ենք տվել, ես խորհուրդ կտամ էլի, կամ եթե նրա վրա բղավում են և նա լաց է լինում, ես խնդրում եմ մյուսների մասին նույն բանին չմտածի, և ես սիրով նրան օրինակ էլի խորհուրդ կտամ վերադառնալ ռինգ և զբաղվել, հա, սպորտով կամ միգուցե այլ ինչ-որ մի բանով, որ գոնե մի օգուտ կտա այս հանրությանը։ Շնորհակալություն։ Երբ մի քանի օր առաջ դուք էստեղ ելույթ էիք ունենում, խոսում էիք բարդույթներից, որ ունեք դուք, հետո խոսում էիք բարդույթներից, որ մի գուցե ունենք մենք, իրապես ես շատ ազդվել էի այդ ելույթից և իսկապես մտածում էի, որ մենք ապրում ենք մի հասարակության մեջ, որ մարդ, ով էական չի բարձրագույն զինվորականա, էական չի նախարարա եղը և այլ են, բայց մարդով հայրենիքի համար կրվելով վնասել է իր մարմինի մասը, ստիպված ապրում է բարդույթներով։ Պարոն Օհանյան, ես ձեզ խնդրում եմ, որ դուք վստահորեն իմանաք, որ ձեր վնասվածքը և մեր մյուս եղբայրների և հայրերի վնասվածքները, դրանք մեր հպարտությունն են և այդ գիտապցումը մենք ունենք, բայց, պարոն Օհանյան, դուք պետք է բարդույթավորվեք, ոչ թե դրա համար, այլ մի շարք այլ գործողությունների համար, որոնք տեղի են ունեցել, երբ դուք եղել եք պաշտպանության նախարար։ Երբ դուք եղել եք պաշտպանության նախարար, պարոն Օհանյան, այդ ընթացքում բազմաթիվ հրապարակումներ կան դրա մասին, հարուսված քրեական գործեր, բանակի ալանթալանի, բանակի վիճակի, մեր զինվոր եղբայրների սնունդի, հագուստի մնացածի հետ կապված։ Ես ամեն դեպքում ուզում եմ, որ մենք գործընկերային հարգանքը պահպանենք և ավելի չեմ խորացնում ձեր անձին վերաբերվող այն հրապարակումները, որ առկա են, և ես գիտեք համարում եմ, որ պետք էլ չի իրավապահները թող զբաղվեն իրենց գործով և պետք էլ չի անընդհատ մտնել այդ դետալների մեջ, բայց պարոն Օհանյան, դուք գնահատականներ հնչեցրեցիք որոշ տարածքների հետ կապված, որ փայլացրել ենք
տվել ենք Ադրբեջանին։ Ես որպես ձեր գործընկեր եւ պատգամավոր եւ ընդհանրապես հայ մարդ ձեզ խնդրում եմ, որպիսի այդպիսի արտահայտություններ այլևս չանեք եւ մեր եղբայրների արյան գնով վերանվաճված խաղաղությունը չփաթեթավորեք այդ կերպ։ Պարոն Օանյան, դուք խոսում եք միջազգային հարթակներում մեր ծավալվելիք գործողությունների մասին այն պարագայում, երբ ձեր ֆրակցիայի բազմաթիվ անդամներ, նաև ձեր դաշինքի ղեկավարը մի անգամ հարցազրույցի ընթացքում Հայաստանի Հանրապետությանն է մեղադրել պատերազմ սանձազերծելու մեջ։ Հասկանում եք, չի լինում, մենք պետք է ընտրենք որ կողմից ենք նայում հարցին։ Դուք ընդհանրապես հարգելի գործընկերներ, մենք ունենք այստեղ գործընկերներ, ովքեր վերցնում են խոսափողը եւ հատուկ շեշտադրմամբ այդ կապիտուլացիա բառը անընդհատ փորձում են օգտագործել։ Ես խորին համուզմունք ունեմ, խորապես համուզված եմ, որ դա ձեզ այլևս քաղաքական դիվիդենդ չի բերելու, որովհետև ամիսներ շարունակ դուք այդ թեզերը առաջ եք տարել եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացին իր որոշումը կայացրել է։ Այս ամբիոնից եւ այդ տեղից այդ թեզերը հնչեցնելը իմ խորին համուզմամբ հիմա միայն վնասում է մեր ընդհանուր գործին, որ երկուստեք պետք է առաջ տանենք։ Եվ կուզենայի անդրադառնալ մի շարք գնահատականների, որ հնչել է այստեղ մեր գործընկերների կողմից, մասնավորապես Տիգրան Աբրահամյանի կողմից հարցադրումներ արվեց, որ արդյոք մենք ունենք այն գիտակցումը, ինչի առջև է այսօր կանգնած Հայաստանի Հանրապետությունը, եւ արդյոք մենք գիտակցում ենք, թե ինչպես պետք է կազմակերպենք մեր աշխատանքները։ Պարոն Աբրահամյան, ուզում եմ ձեզ վստահեցնել, որ այո, եւ երբ որ աշխատանքները արդեն սկսեն եւ դուք էլ ներգրավվեք որպես արդեն պատգամավոր որևէ հանձնաժողովի անդամ եւ ստանաք այդ գաղտնիության թույլտվությունը, դուք կիմանաք, թե ինչ գործընթացների մեջ ենք մենք այժմ գտնվում եւ ընդհանրապես պարլամենտի ինչ է արել նոյեմբերի 9-ից հետո։ Եվ ես ուզում եմ փարատել ձեր այդ հարցադրումները եւ վստահեցնել, որ այո, մենք գիտակցում ենք, թե որպես պետություն, երկիր եւ որպես այս երկրի գլուխ կանգնած իշխանություն մենք ունենք այդ գիտակցումը, թե ինչ մարդ արավելների առջև ենք կանգնած։ Գիտեք, այստեղ շատ խոսվեց նոյեմբերի 9-ի եւ նոյեմբերի 9-ից հետո տեղի ունեցող գործողությունների մասին, մասնավորապես Բաղրամյան պողոտայում տեղի ունեցող գործողությունների մասին։ Եթե չեմ սխալվում, մեր գործընկերներից պարոն Մամիջանյանն էր, որ ասեց տարբեր իրադարձությունների կիզակետում եղող մարդկանց մեջ եղել են քաղաքական գործիչներ։ Իհարկե, ես վստահ եմ, որ եղել են քաղաքական գործիչներ։